Բոլոր օրինական ընթացակարգերը անցել ես, Այո։ տենդերը շահել ես, պայմանագիր կնքել ես, երաշխիքներն էլ վճարել ես։ Այո։ Ահա։ Ինձ կանչեց 48-ի տեխ հսկողը, բա հրաժարվի այդ գործից, էդի դու չես կարա անես։ Մի խոսքով, տարբեր պատրվակներ ասեց, էս ասեց, այն ասեց, չես հասցնի, չես կարա։ Մի խոսքով, ասի չեմ հրաժարվում։ Հետո որ իրանք հասկացան, որ չեմ հրաժարվում, ինձ կանչեցին քաղաքապետարան շինբարեկարգում, Էմիլը, Իվանյան։ հա, կանչեց, ասեց 49 դու արա, 48 հետ գործ չունես։ Հրաժարվի։ Հա, ասի ինչի համար, ասեց մի արա ու վերջ, չես կարա դու անես էդի։ Հա։ Ինքը- Քո համար չէր, էդի կարաս տենդեր էր, ասենց ասած, Հա։ հասկանալի է արդեն։ Հա, մի խոսքով ոնց որ ասած, ես էլ պրինցիպ ընկա, ասի պետք է երկուսն էլ անեմ։ Եթե չէի անում, չհայտարարեի, կամ էլ եթե չէի անում, չասեի երաշխիքները կից, որ պայմանագիր կնքենք։ Երաշխիքները ինչքան է կազմում։ 25-ից ավել, 2,3 միլիոն։ 25 միլիոն դրամ։ Ահա։ Մի խոսքով, հետո որ հասկացան էլ ճար չկա, Հավանաբար արդեն խոչընդոտներ, պրոբլեմներ էին ստեղծում քո համար։ Ինձ կանչեց Խորենը Գրիգորյան, Ահա։ ասեց եթե ուզում ես 49-ն անես, պետք է 48-ը չանես։ Հրաժարվես։ Պետք է հրաժարվես։ Ես էլ նոր էի ճանաչում իրան, ճիշտ ասած, նոր էր ինքը այդ ժամանակ։ Ահա։ Ասի, պարոն Գրիգորյան, ասի, ես վճարել եմ, եթե բաց մրցույթ է, եթե ազատ անկախ Հայաստան է, եթե ոչ մի ինչն է պատճառը, ասեց, չեմ ուզում դու անես, որովհետև դու հազիվ 49 անես, դե ինքը չէր կարող այդպես պրյամո ասեր, սես կամ անես։ Մի խոսքով, հետո Էմիլը եկավ մանկապարտեզ, Նարեկի հետ, Լիլիան Արմի։ Լիլիան Արմն էլ, ես ուսումնասիրել եմ, 48 մանկապարտեզի տենդերի նույնպես մասնակցել է եւ նախորդ երկրորդ տեղի մասնակիցն է։ Հա։ Այսինքն հանրության համար է պարզ լինի, Նարեկը Լիլիան Արմովա, ավելի հստակեցնեմ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության, քաղաք Երևանի ավագանու անդամի ցուցակումը, Լիլիան Արմ ընկերությունը այդ հայտնի Գայարձանի են փշրվող տոմետների շինարարն է, այսպես ասած, հեղինակն է եւ Երևանյան լճի բարեկարգման շինարարն է եւ այլ, եւ այս պատմության, ասենց ասած, հեղինակն է։ Ապա Իրանք եկան, ճիշտ ասած, այդտեղ եմ ծանոթացել Նարեկի հետ։ Հա։ Էմիլը, բա երբ ես ուզում սկսես 49, ասի, երբ որ թույլ տաք, այսինքն շինթույլտվություն չունեին։ Իրանք էլ ապօրինի 2 ամիս կայնացրին գործը, որ այդ 2 ամսվա մեջ ինձ համոզեն, որ 48-ից հրաժարվեմ։ Նարեկ ինձ ասեց, ես եմ անելու էլի, եթե դու հրաժարվես, 48-ը, հա։ Հա, բայց ասեց ոչ թե դա իմ կամքն է կամ ես կամ են, Հա։ ես քեզ ինչ լավություն անեմ, որ ոչ միտեղ իմ անունը չտաս, Հա, որ ես եմ անելու, որովհետև 48։ այնպես չի, թե յալվար եմ այս գործը անելու, պրոստը ինձ ասում են դու արա։ Այսինքն ամեն դեպքում, եթե ես հրաժարվեի, իրան էր դու ավտոմատ այդ գործը։ Մի խոսքով, հետո Գրիգորյանը հազար հատ օին բերեց իմ գլխին, այնպես ստացվա, որ այդ ով որ հովանավորում էր այդ մանկապարտեզը, Այսինքն մի հատ էլի պարզության համար, 48 մանկապարտեզի տեղ հսկող ասում է տենդերից հրաժարվի, մինչև աշխատանքները սկսելը, Էմիլ Իվանյանը ասում է տենդերից հրաժարվի, Խորոն ասում է տենդերից հրաժարվի, շինարարն էլ երկրորդ մասնակիցը ասում է ոչ միտեղ իմ անունը չտաս, հա։ Հա, ասես ոչ միտեղ իմ անունը չտաս, ես եմ ուզում, ես եմ անելու, այտենց են ուզում։ Այտենց են ուզում, ասեց։ Հա։ Ես էլ քո պես, ասեց, շինարար եմ, իրանք Հա։ այտենց են ուզում, որ ես անեմ, ասեց։ Հա։ Որպեսզի ես, ասեց, ես քո հետ վատամարդ չլինեմ, ինչ մաղարիչ անեմ, իրանք Հա, հա, տենում եք, մաղարիչով այտենց տենդերից մարդկանց ուզում են հրաժարեցնել տան, որ շահեն, ասես ասած, ծավալների հավելագրումով եւ այլն, հենց իրանց մարդիկ տենդերի գլխին ելնեն, որ ինչ ուզենան, անեն։